Մրցուկի, ոչ։ Բանի համաձայն չենք։ Եթե այդ առաջարկը չանեք, Նա որ իջնեն մեզ պատասխան տան ու հասկանանք ինչ է։ Ինչ են ասելու մեզ վերջնական։ Ու ոչ մեկը չի իջնում։ 6 հոգի, ոչ 3 հոգի, ոչ էլ 13 հոգի։ Ինչքան կաք, իջեք, պատասխանեք։ Ես արդեն անձամբ ինքս հոգնել եմ ժողովրդից պատասխանելու։ Եկեք դուք պատասխանեք։ Եղավ, իջեք, չկա տենց բան։ Չենք բարձրանալու ոչ մեկը։ Այսինքն հիմա առաջարկ եղավ։ Առաջարկ եղավ 6 հոգի, ոչ մի 6 հոգի։ 16-ը լինի, թող ընդունի բոլորին, բոլորը։ Կամ բոլորին, կամ ոչ մեկին։ Իսկ ում հետ էին ասում Չեմ անում, ում հետ էին հանդիպելու։ Ում հետ պետք է հանդիպեինք։ Հեսա կասա։ Ախր տենց չի լինի։ Մեզ 3 հոգի, հա, մի ակտիվիստ էլ ես էի, այդ չենքերի 15 թվականից պայքարում ենք։ 3 հոգի, 6 հոգի, 7 հոգի, հա, հետո ժողովուրդն էլ ասում են, ինչ ասեցին, դե ես հիմա ինչ ասեմ, ինչ ասեցին, ոչ մի բան էլ չասեցին, դրա համար ժողովուրդը եկել են, իրանք լսեն։ Ոչ մի դեպքում ոչ մի հոգի չի բարձրանալու։ Եթե 5 րոպեից չիջավ, խաչմերուկը փակում ենք, ժողովուրդ։ Ահա։ Ախպեր, ամեն մեկը մի հարց ունի։ Մաքսիմում մենք կարող գնանք Ամեն մեկը մի հարց ունի։ Նորից հետ ենք գալու քաղաքապետարան ու նստելու ենք այս Օրինակ, Այո, Այո, անպայման, անպայման։ Նստացույց էլ կլինի։ Բանը, այն, հազար անգամ կներեք, քաքաջուրն է բանը դուրս գալի։ Արմեն ջան, մի խոսա, իրանք եկել են, նկարել են, գիտեմ։ Այստեղ նաև կարծիքներ են լինում, ասում են, եթե հանդիպում, ապա լուսաբանվելով լրատվամիջոցների ներկայությամբ։ Դուք պնդում եք, շարունակում։ Այո, այո, անպայման, անպայման, առանց լրագրողների։ Բան չենք զանգ տվեք կանչել լրագրողներին։ Գործից կտրեինք, չէ։ Այսինքն հանդիպումը շարունակել պահանջել, որ Այո, բան չի չենք բարձրանում 6 հոգով, որովհետև ձեզ չեն թողի դուք բարձրանաք։ Մենք արդեն այդ կոպիտ եմ ասում, այդ կուտը կերել ենք, որ մեզ բարձրացրել են, ոչ լրագրող, ոչ էլ թողել են մեր հեռախոսները։ Բան կասեն, հետո կասեն չեն խոսում։ Այո, այո, շատ հավանական է Նիկոլի կառավարությունը։ Հնարավոր է, հնարավոր է։ Ես ուղղակի զարմացա, որ Ավինյանը գործավարականում ասեց, այո, խոսք եմ տվել։ Եվ շուռ եկավ, ասեց, կարելի է փուլային ճանապարհով։ Արա, ախպեր ջան, փուլային ճանապարհով արա, մենք համաձայն ենք։ Համբերի անով Մի րոպե անջան։ Չի իջնում մեկ այդ մարդը, չի էլ իջնելու։ Դուք էլ ես Չասեմ, որ 3 հոգի բարձրանան վերև։ Չէ, բոլորն էլ ուզում են իրանց բերանից լսեն այդ արտահայտությունը։ Այո, կամ գրավոր, կամ առանց Գրավոր, 5 հոգ, 5 հոգ, թուղթը թամասով, այդ Պետոյի բարատն է։ Ասում եմ, առանց լրագրողների ոչ, մենք առանց լրագրողների ոչ մի տեղ չենք գնա։ Այո, եթե մենք առանց լրագրողների բարձրացանք կամ առանց լրագրողների ինչ-որ մի բան արեցինք, նրանք ժխտելու են, որ իրանք տենց բան չեն ասել, իսկ լրագրողը ապացուցությունը իմ մոտ հեռախոսով նկարում եմ, ջնջվում է։ Շատ ներողություն, որ մենք երեկ ասում եմ բարձրանանք, թողնելու են մենք մեր հեռախոսներով նկարենք։ Ոչ, այդ դեպքում, այդ դեպքում ինչ որտեղ կարող է համաձայնվենք, այն դեպքում, երբ որ մենք մեր հեռախոսով էդի կնկարենք, որ կբերենք մնացածն էլ կլսեն ու կտեսնեն։ Եթե տենց կլինի, եթե ժողովուրդ, եթե թողեն մենք մեր հեռախոսներով նկարենք, համաձայն ենք 3-3։ Ես չէ, թող իրանք իջնեն, հա։ Այն դեպքում, երբ որ մենք մեր հեռախոսով թույլ տան ներսում նկարենք։ Կասենք թույլ ենք տալի, գնացին գնդե չաղա հեռախոսներ։ Հետ կգամ, հետ կգամ։ Կամ թող իջնեն, կամ բոլորս միասին բարձրանանք։ Կամ բոլորը միասին ա, վերջ։ Ծախսել Պահանջը մեկն ա։ Բոլորն էլ ուզեն։ 3-3 են ելնում շոշը փակելու, որ հիմա 3-3 են հրավիրում ներս։ Հանրապետությանն էր հանում փողոց։ Հիմա խի ա 3 հոգու հրավիրում։ Վախում ա այդ մի քանի հոգուց։ Թող իջնի ներքև։ Հիմա այսպես շարունակելու եք փակ պահել փողոցը, մինչև Այո, այո, այո։ Մենք ամեն օր պատրաստ ենք փողոցը փակելու։ Ավելին, իրանց Ամեն օր։ գործից տուն է գալու ժամին էլ Այո, դռն ենք փակելու։ Մուտքն ենք փակելու, երկու մուտքը փակելու ենք, որ դուրս չգան, այսօր թող գիշերեն ստեղ։ Կան, բայց մի տնից չի կարա, համ տղամարդը գործի չգնա, համ կինը։ Երեխա են պահում։ 173։ Ու, տեղ ու ճար չկա, այնքան ենք դիմել են անեկդոտի պես, որ ասում ա, ու, 1000 անգամ։ Եկել են, նայել են, զզվացել են, հենց հիմա այս պահին շենքի տակով կոյուղի տրբեքը փտել ա, փշրվել ա, այդ կոյուղը քաքա ջուրը, սենց առվի նման շենքի տակով հոսում ա։ Մի հատ աղբի մեքենա է անցնում, մի հատ մեքենա է անցնում, շենքը այսպես դղրդում ա։ Այո։ Այո, վաղուց, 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 արդեն 2 տարի ա չորրորդ կարգ ա։ Չէ, 2-3 տարի առաջ եղավ չորրորդ կարգ։ 4 տարի ա։ Փաշինյանը ինքը ելույթ ունեցավ, ասեց ռազմավարական տեմպով խոստանում ենք, որ մինչև 25 թվականը հանրակացարան գոյություն չի լինելու։ Արդեն 25 թիվն է։ Չորրորդ կարգից հետո 1000 անգամ ցնցում ա եղել ու շենքը հիմա որ բալերով սեյսմիկը գա հաշվի, երևի արդեն 6-րդ կարգ ա։ Հա, բալկոնները փլվա վնգավ եկան քանդին հավաքին գնացին։ Քարերը որ նայեք ամբողջը թափվում ա, օրական պոկվում ընկնում ա շենքից։ Իջնեն եւ լսեն քաղաքացիներին ու անեն այն, ինչ կասեն այս Մի հատ գտեք։